Մանկավարժը գիտելիք տալուց բացի պետք է ուղի երեխաների դաստիարակության մեջ առկա այն բացերը, որոնք առաջանում են ծնողների ապիկարության և շրջապատի ազդեցությամբ։ Երբեմն մանկավարժների նյարդերը տեղի են տալիս։ Տարիներ առաջ, երբ մանկավարժներն աշակերտներին տանում էին տնամերձում աշխատելու կամ դասի ժամանակ կիրառում էին տերտոտիկյան մեթոդներ, ամեն ինչ շատ հարթ էր ընթանում, քանի որ նկարահանող սարքեր գոյություն չունեին։ Այսօր, սակայն, ամեն ինչ ավելի բարդ է։ Երեխաները տեղյակ իրենց իրավունքների մասին հաճախ մոռանում են պարտականությունները։ Թեև անժխտելի է մանկավարժների դերը մեր պետության ու հասարակության կերտման գործում, այդուհանդերձ մանկավարժի մասնագիտությունը ամենապահանջվածներից չէ։ Քիչ են երիտասարդները, որոնք համապատասխան կրթություն ստանալուց հետո վերադառնում են դպրոց աշխատելու։ Այդ մասին է վկայում վիճակագրությունը. Հայաստանի մանկավարժների 60%-ը 40-ից 60 տարեկան է։ Վերջին 1.5 տասնամյակում մի քանի անգամ գլխի վեր փոխված ծրագրերն ու ամեն տարի փոխվող դասագրքերն ավելացնում են հանրակրթության ոլորտում առկա շիլաշփոթը, ու էլի յուրաքանչյուր մանկավարժ ինքն է որոշում, թե ինչ սովորեցնի ու ինչպես։ Գոյություն ունի աշխարհում մի զարմանահրաշ հեքիաթային երկիր, որտեղ իրար հետ կողքին ապրում են ձեզ անծանոթ 39 բնակիչներ։ Նրանց անվանում են հայկական տարեր։ Հագուստի հեռախոսների որոշ դեպքերում նաև զարդերի ու վարսահարդարման մրցավազքը, որն առաջանում է աշակերտների միջև ու փոխանցվում մանկավարժներին, մինչև վերջ սպանում է հոգևորը, որը պետք է գերիշխող լիներ։ Եվ միայն այն մանկավարժներին, որ կարողանում են իրենց տաղանդի և նվիրման շնորհիվ հաղթահարել այս բոլոր դժվարությունները, սեր ու պատասխանատվություն արտնասնել աշակերտների մեջ, կարելի է կոչել ուսուցիչ։ Հոկտեմբերի 5-ը ուսուցչի միջազգային օրն է։ Շնորհավոր ձեր տանը, Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։